Hayır ver, Hristos, Hristos, Amen. Hayır ver, vor herkinsiz, şur yerizyanunko. Yeges se arkayutunko, yerizyan kamko, vor pes herkinsiz ev herkiri. Hızaz mer anapazor, tur mez aysor, yev to mez var kismer, vor pes yev me to un peroz patapanaz. Yemitan gives me sportsuchun, artikanizi chari, zikoy arkayutun, yev zorutun, yev par kalugyanis. Amen. Yev yev ushao, kyanis tera chesokun, kalketso yev ornya. Ortnutun, yev par, or yev ortvo, yev hokvon sirpo, ayjim, yev misht, yev havityanis havityanis. Amen. Hokvots, nangutselots, Christos Astrat, Arahangis Yevorumutun, Yev Mes Megavoratus, Schnoria Estorutun Hansanat. Yev Yevus Hautianus der Archesuk, Vasanangutiala Kotsnava Chesukas, Perkichemel Christos, Sisnos Andartas and Dasses, Yevus Mes, Getus Tenshnori Vorumutian Euro, Aminakal der Aslas Merget, so Yevormia, Tervormia, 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 Christos Vortias Totano Hakal, Yaparegut. Գտա առար չական սիրովտի օքի սանգության ծարայից կոց եմ մանավանդի օքի մեկամյա անգության Ոհան Դուրյան ծարայից և իշյա Դուրյան գերդաստանա հին ու նոր նջեցելոց։ Իշյա հավուր մեծի գալստյան արկայության դատավոր կենթանյաց և մերլոց, և կեզ վայել է պարկ իշխանություն և պատի այժմ և միշտ և ավիկյան սավիկոնությանց։ Սիրելի բարեկամներ, եթե որև էչապիչ սարկ լիներ, գնահատելու տաղանդի, նվիրումի, Մոսկվայի հանրաճանաչ բարեկամիս ներկայացնում էի մայեստրոյի մեծությունը, ում նույնպես հասել էր ճղջիմ ու անվայել արարքների լուրը Ոհան Դուրյանի հանդեպ։ Ինձ երկար լսելուց հետո նա մտածեց, արդյոք չեմ աստվածացնում Ոհան Դուրյանին, սակայն ամիջական ծանոթությունից, ապա առաջին իսկ փորձերից ու համերգներից հետո նա ուղղակի պաշտեց մայեստրոյին և խոստովանեց, որ ինձ հետ միասին պատրաստ է նվիրվել իր իսկ խոսքերով ասաց այս աստվածային արվեստագետին ու աստվածային մարդուն։ Առաջին իսկ համերգներից հետո ռուսական մամուլում գրվեց, թե 80-ամյա այս զարմանահրաշ դիրիժորը խառնեց բոլորի հաշիվները, քանզի երաժշտական աշխարհում վաղուց որոշված էր, թե որ դիրիժորներն ու որ նվագախմբերն են ըստ որակի հերթականության դասակարգված։ Մայեստրոյի մոսկովյան համերգները
ուղակի ցնցեցին երաժշտական աշխարհը։ Մաեստրոյի ռիթմը, մաեստրոյի տեմպը, զգացողությունը, կոմպոզիտորի ոգին փոխանցելու կարողությունը ամենահամոզիչն ու ամենաանկեղծն են, հեղինակին ամենահոգեհարազատը։ Իր մեկնաբանությունների շուքից ու ազդեցությունից կարող են խամրել ամենաանվանիների հրաշալի ու կատարյալ համարվող մեկնաբանությունները։ Երբ ձևակերպում էի խոսքս, թե մեկ տարի այլևս մեզ հետ չէ մեր սիրելի մաեստրոն, այս արտահայտությունս այնքան սխալ ու կեղծ թվաց, այնքան վիրավորական հնչեց ինձ համար, քանզի քեզանից, քո կերպարից, քո ոգուց, քո հզոր աուրայից մեկ վայրկյան, մեկ միլիմետր անգամ հեռանալ չկարողացա, որովհետև այնքան խորն ես ներթափանցած մեր հոգիների ու էության մեջ, այնքան հաճախ ու ակնհայտ ես մեզ հետ, հիշվողներից ամենահիշվողն ու ամենահիշատակվողը, անմահներից ամենաանմահը, անգամ ապրողներից էլ ամենաապրողը, ամենաապրող ու անմահ ոգին։ Որքան որ երաժշտությունը քո կյանքն էր, նույնքան քո կյանքը երաժշտություն էր։ Երաժշտությունը կյանք է, Օհան Դուրյանը երաժշտություն է, ուրեմն Օհան Դուրյանը և կյանք է, և երաժշտություն հարատև, ու աստվածային քո ոգին, որ ինձ հետ է ամենուր ու աշխարհը ինձ համար, պարտադրում է շարունակաբար ու անընդհատ, անշեղորեն ու հավատարմորեն նվիրվել ու ծառայել գործին, գաղափարին ու պայքարին, ու տիեզերական այդ ոգին ուժ է տալիս լիցքավորելու ու հուսավառելու շուրջ բոլորը, այդ ոգին մղում է տպավորիչ հաղթանակների և առհասարակ, ինչ հոգիներ են այստեղ սպասում, ու ամենասպասողը, իմ սիրելի մաեստրո, քո սրբազնագույն հոգին է, տոխանգիս լինի քո հոգին, որ երկար, շատ երկար սպասում էիր քո կողմից շատ սիրված Շարլ Ազնավուրի խոսքին, դեռ 2003 թվականից, երբ Ֆրանսիայի դեսպանատանը մտերմորեն խնդրեցիր, Շարլ, ողջ հայության հպարտությունն ես, ժողովուրդը կարոտ է խոսքին, ինչու ես լռում, երկիրը դատարկվում է, թողանգիստ լինի քո հոգին, երկար ու երկար լռությունից հետո Շարլը խոսեց անկեղծ, դիպուկ և սրտացավորեն խիստ, իր անվանը մեծությանն ու համբարին վայել։ Սիրելի մաեստրո, քո ոգին ինձ հետ է, քո ոգով ես զորեղ եմ, քո զորեղ ոգով ժողովուրդը անպարտելի է։ Սիրով խոսքը կուզենայի տրամադրել մաեստրոյի կողմից տաղանդավոր արվեստագետ, տաղանդավոր դիրիժոր գնահատված մեր սիրելի Տիգրան Հեկեկյանին։ Արդեն 101 տարի մենք ապրում ենք Օհան Դուրյանի ֆիզիկական բացակայությամբ, բայց դա բոլորովին ոչինչ չի նշանակում, մենք ապրում ենք իր հոգևոր ներկայությամբ, և մեզանից յուրաքանչյուրը ամեն օր մտքով, գործով, խորհրդով հիշում է Օհան Դուրյանին։ Ամեն առիթ օգտագործում ենք մեզանից յուրաքանչյուրը կրթելու Օհան Դուրյանի ոգով, Օհան Դուրյանի մտածմամբ։ Օհան Դուրյանի երաժիշտ լինելու մասին մենք չենք խոսում, որովհետև ինքնին այնպիսի մեծություն է, որ չարժե փոքրացնել խոսքով, բայց մենք գիտենք, որ այդ մեծ երաժիշտը ուղղակի անհանգուրժող էր երաժշտության մեջ, ցանկացած անճշտության հանդեպ, այդպես անհանգուրժող էր նա կյանքում, մարդկային հարաբերություններում անճշտության, ոչ անկեղծ հարաբերությունների հանդեպ։ Մեծատառով մարդ, որը սիրում էր մարդկանց, որը սիրում էր մարդկանց ամենաանմեղ տեսակին, երեխաներին և կենդանիներին, մարդ, որը կարող էր արտասվել թռչունի համար, եթե նրա թևի կցավում է, մարդ, որը կարող էր լալ ցանկացած խեղված ճակատագրի համար և հուզվում էր ցանկացած մարդու համար։ Մենք երգչախմբի փորձերի ժամանակ հաճախ ենք հիշում Օհան Դուրյանին, ես իմ երեխաների հետ հաճախ եմ հիշում Օհան Պապիկին, և նրանք այսօր այստեղ, և նրանք անդադ գալու են այստեղ, որովհետև իրենցով է շարունակվելու Օհան Դուրյանի նման մեծության հիշողությունը, իր հանդեպ նրանցով է վառվելու հոգին, մշտապես վառ Օհան Դուրյանի, և լույս է տալու
այն մթությանը, որը երբեմն եւ շատ հաճախ ցավոք վերջերս մեզ շրջապատում է։ Եվ այստեղ է նաեւ երջախմբի սաներ, այստեղ են եւ մենք ուզում ենք երգել մեծ վարպետի Շիրիմի առջև երևի հայրները։ Thank you.
Thank you.
Thank you.